լեյբոր կետրոնանանք իհարկե առանցքային այսօր քննարկող հարցի Իրանի եւ Իրանի շուրջ եւ իրանական զարգացումները թեր զարգացումները կարողանանք ամբողջությամբ վերլուծել մեր շահը դիտարկելով այստեղ հնչեց տեսակետ որ Իրանը եւ Արևմուտքը դեմ են միջանցքին ես այդպեսի տպավորություն չունեմ ավելի նշեցնեմ որ Քիվայստը եւ տարածքների փոխանակումը եւ առասարակ միջանցքի գաղափարը արևմուտքն է առաջարկել Միացյալ Նահանգները եւ առաջին անգամ դա քննարկվել է հենց Միացյալ Նահանգների առաջարկով եւ Հայաստանը համաձայնել է Քիվայստում այդ տարբերակին եւ այդ ժամանակ Ռուսաստանն է ընդդիմացել եւ դա չի կենսագործվել հենց ռուսների նաեւ ուրեմն ես կուզեմ որպեսի ամբողջությամբ մենք դիտարկենք հարցերը եւ վերջերս մի փակ հանդիպման ժամանակ ես ուղիղ Միացյալ Նահանգների դեսպանին հարկարեցի, հարցրեցի, թե կարող եք արդյոք դուք Ֆրանսիայի ձեր գործընկերոջ օրինակով հայտարարել, որ Միացյալ Նահանգները դեմ են միջանցքին։ Ինչ ասես ասվեց, բացի ուղիղ պատասխանից։ Հետևաբար մենք չենք կարող վստահաբար ասել, որ օրինակ Միացյալ Նահանգները դեմ է եւ եթե մեզ պարտադրվի այսպիսի սցենար, Միացյալ Նահանգները օրինակ թույլ չի տա դրա կենսագործումը։ Մենք պիտի ուրեմն տեսնենք, թե ինչ հնարավորություններ ունենք եւ մանյովրի ու այսպես շարժերի ինչ դիապազոն ունենք եւ ըստ այդմ կարողանանք մեր բանկակիցը կառուցել։ Իրանի պասիվությունը եւ գրավորականությունը առասարակ մեր հարցերին մենք առաջին անգամ նշմարել ենք ոչ թե վերջին պատերազմում, այլ նույնիսկ քառորդյան պատերազմի ժամանակ մեզ համար անակնկալ էր, թե ինչու Իրանը այդպես ընդգծված ոչ միայն չեզոք չէր, այլև պրոադրբեջանական էր։ Եվ դա փորձում էինք պայմանավորել այնտեղ հաստատված բարեփոխական իշխանությամբ, որտեղ այսպես ավելի ազդեցիկ էին ադրբեջանցիները կամ ազերիները, եւ հույս պիտի ունենանք, որ այո, կարող են որոշակի փոփոխությունների ենթարկվել Իրանի փոփոխությունները, որոնք տեղի են ունեցել այդ երկրում, պահպանողականների գալով, կարող են էապես բարելավվել Իրանի և Հայաստանի հարաբերությունները, որովհետև զարմանալիորեն հենց պահպանողականների օրոք է միշտ զարգացում ապրել Հայաստանի և այդ երկրի հարաբերությունները, չեն կարող չհիշել Ռավսանջանի շրջանում, թե ինչքան ակտիվ էր հայ-իրանական շփումը և հարաբերությունները և այն նախաձեռնությունները, որոնք թե մենք էինք կարևորում և ադրբեջանցիները, նույն Ռավսանջանի օրոք և Ահմադինեջադի օրոք, օրինակ Գազանուկը, որ անցած էր։ Բայց ինչու է դա պետք է տեսել, եւ ես հույս ունեմ, որ պահպանողականները, որոնք տերստի իշխանության են, Ռայսի գլխավորությամբ, դա մեզ իսկապես պատուհանում է խորացնելու հարաբերությունները այդ երկրի հետ։ Այսքան։